Հավաստագրեր գյուղատն տեսական լավագույն ծրագրային գաղափարներին Սիզավեցի Պետրոս Բեռնեցյանն է։ Երկորյա դասընթացի է մասնակցել ու ծրագիր ներկայացրել, ուզում է հարազատ գյուղում անասնապահությունը զարգացնել։ Այդ գործում նրան կառավարությունը կաջակցի, սուբսիդավորելով գյուղվարկը։ Շատ հարմար է, տոկոսը 5% ու վերցնելիս, ես առաջ վերցրել եմ, պտման ցլիկներ եմ գնել, պտեմ հանձնել եմ, հետո իսկ ես արդեն նոր գովերի համար եմ ծրագիր կազմել։ Գյուղատնտեսն առաջին անգամ չէ, որ մասնակցում է ծրագրին, այս անգամ մի բան լավ է սերտել, հարկավոր է անցյալում թողնել գյուղատնտեսության զարգացման պապական մոդելները։ Դուրս եկանք մեր պապական պահվածքից, որ մա տերատվությունը բարձրացնելու համար անհրաժեշտություն է օտափոխանակում, խոնավությունը պետք է պաշտպանես։ Հիմա նաև կա շատ լավ ծրագիր ներկայացրի մեր խելացի անասնակոմերի մասին, որ կարելի խելացի անասնակոմեր կառուցել, որ նպաստի մտերատվության բարձրացմանը։ Դե որևէ բան գիտեինք, որ եկել էինք ավելի խորացնելու, իմանալու, օգտվելու ծրագրից։ Ես կազմել եմ ծրագիր, որ ուզում եմ օգտվել ջերմոցային փոքրիկ տնտեսություն կառուցել և դաշտավարական աշխատանքով զբաղվել։ 29 գաղափար կֆինանսավորվի, բացի դասընթացին մասնակցելուց նրանց հետնեղ մասնագետները կաշխատեն, համապատասխան խորհրդատվություն տրամադրելով անասնապահության և ջերմոցների ստեղծման գործում։ Շահառուն այստեղ արդեն կոնկրետ ներկայացնում է, թե գումարը ինչ ուղղությամբ է ծախսելու և ինչպես է ծախսելու, ու վերջում արդեն ինչ եկամուտ է նախատեսում ակնկալում ստանալ, որից հետո մեր մասնագետները այսօր արդեն նորից աշխատում են, առանձին-առանձին տալիս են անհատական խորհրդատվություն, այսինքն մեր մասնակիցները առանձին-առանձին անհատական խորհրդատվություն ստանալով լրիվ արդեն պատկերացնում են, թե գումարը ինչպես են ծախսելու, ինչ ուղղությամբ են ծախսելու։ Միայն հավաստագրերով գյուղատնտեսները չեն կարող սահմանափակվել, բացի իրավունքներից, նրանք ունեն նաև պարտավորություններ, որից շեղվելու դեպքում կզրկվեն սուբսիդավորման հնարավորությունից։ Դասընթացի անցկացման նպատակը հենց սա է։ Ես նշեցի, չէ, ծանոթացնում ենք իրենց իրավունքներին և պարտականություններին։ Պարտականությունների մեջ մտնում է գումարի նպատակային ծախսումը, որ վարկառուն պարտադիր պետք է գումարը ծախսի իր իսկ նշած նպատակով։ Խախտումներ հայտնաբերելու դեպքում սուբսիդիան անմիջապես դատարեցվում է, շահառուն արդեն վարկառուն ենթարկվում է, հետևերադարձնում է սուբսիդիան, բայց դեռևս նման դեպքեր մեր Շիրակի մարզում մենք չենք ունեցել։ Ծրագրի նպատակը գյուղատնտեսության ոլորտի յուրաքանչյուր ճյուղի զարգացումն է։ Էկոնոմիկայի նախարարությունը հատկապես երիտասարդ ֆերմերներին է ոգևորում մի շարք ծրագրերի իրականացման հնարավորություններ տրամադրելով, իսկ հետաքրքրվողների թիվը մեծ է, առաջնահերթությունը լավագույն և իրատեսական ծրագրերին է տրվում։ Հեղինե Մանուկյան, Արթուր Մարգարյան, այսօր։